Պետության որակի հիմնախնդիրը Հայաստանում և փոփոխությունների տրամաբանությունը, որը կառուցվածքային եղել է, այսօր հավաքեցրելով մենք պետք է մի քանի ուղղություններով փորձենք կատարել անհրաժեշտ որոշակի քայլեր։ Մեկը դա բարձրագույն կրթության անուր երաստիճան համակարգի առաջվող խնդիրներն են, մյուսը արդեն ասել վարչապետի խոսքի մեջ, դա հանրապետությունից դեպի բարձրագույն կրթություն անցումն է, եթե հիշում եք այդ թեմայով մենք խոսել ենք, և այդտեղ կա երկու կարևոր սկզբունք, պետք է իրարից տարանջատվեն կենտրոնացված քննությունը, մրցույթը և պետական պատվերի կամ անվճար վճարովի տեղադրումը, այս սկզբունքն է կարգավորվելու, և նաև հանրապետության մեջ ըստ էության մենք պետք է կարողանանք որակավորների ազգային շրջանակի հետ նայենք չափորոշիչները։ Հիմա արդեն սկզբունքային տրամադրություն ունենք, օրինակ վերականգնել երեխաների, ասենք, բանավոր քննությունները, որոշակի շարադրություններ, ընդհանուր քաղաքականությունները, որի մասին ավելի մանրամասն արդեն հրապարակային վարչապետ